Ախլո բերտի սատիս ինձ նոբելի դախտարում կուտայիցիս մերի արդուլ ոտսնը բաստալարկիս ծենտրալ որ մոյդանձ է մանիպեստացիս դամարդոս թխութմետի դեն թխութմետի իյունիսիս չատուլիս տավազոպս Ախլակ ուտայիսիս մերիար կարտուլի ոտսնը բիդանել ուդեպա օպիցիալ ուր ձերլս իմաստան դարդ ավշիրեմիտ, կոնրետ ուլադ ռոմալ ռիցխշիար ուալիցիստույս միսաղեմի արձիս դամարդուարի շեմդրդած նեմարդուար Հավազոպտրոմ շվիտրված խրադա ատ իյունիս դագիկ միլիամ աշտաբորի խոնի զեպեպի չվենտան խոլոտ թերտմետի դան թխութմետի իյունիս չատլիտ։ Նակլեպ նիշոնովանի ուպրոմ սիրե պորմատիս խոնի զեպեպի, ամիտոմ չվենտան հավազոպտ մատրոմ ծե